pentru asta am spus că la alături vor termine cu jedei mai situație cu sinatul care el nășele vor s-a mănătătune, s-a mănătătune, hens ai paimanele în petreane. N-a fi și simplu din integrale de vantnele, el mai asta mai stea ce vor avea o paimanare și ca ședul. N-a hazărnuțeam și pet că n-a desca, e verzorii vet ca fac, ca fie la șchitne vor ai intrat ca în geamă pare de cauți, de verzorii am asmărit și n-am mult, mai geamă pare ca o tăiam de tampine. E va hazărat verzorii, pare nu, vet ca fac, ca nu, mecanizme, menciu și calcă. Ասեք, այս իշխանությունների պարագայում ես հայերի, Հայաստանի, Արցախի շահերի պաշտպանություն չեմ պատկերացնում, որտեվ իրենց պարփոական քաղաքականությամբ, իրենց գաղափարախոսությամբ, իրենց ամենօրյա քայլերով ու գործողություններով դրա հնարավորությունը նույնիսկ չկա, երբ որ մեզ ասում են, ինչ կանխելու հնարավորություն կա, քանի սրանք կան, ոչ մի հնարավորություն չկա։ Սրանց պարագայում հաջողության հասնելու շանսերը բավականին քիչ են։ Մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք այնպես չի, որ մենք գանք իշխանության հաջորդ օրը Հայաստանի ու Արցախի բոլոր խնդիրները լուծվելու են։ Բայց առնվազն լինելու է շանս, լինելու է հնարավորություն ստեղծված իրավիճակից դուրս գալու և փրկելու։ Իսկ ինչ վերաբերվում է սահմանագծման և սահմանազատման աշխատանքներին, գիտեք, մեր պահանջը հստակ է եղել, դեռևս հոկտեմբերի ամսին, երբ որ մենք ազգային ժողովի արտերնիստ էինք հրավիրել, հենց սահմանագծման ու սահմանազատման թեմայով, որտեղ ասում ենք, եկեք այս գլխից այս հայտարարությունը ընդունեք, ու երբ որ ասում են խորհրդարանում ինչ օրակարգով եք գնացել, ինչ եք արել, հենց այդ ենք անում։ Հիշում եք մեր հայտարարության տեքստը, որ մերժվեց այսօրվա իշխանությունների կողմից հոկտեմբեր թե նոյեմբեր ամսին, որը վերաբերում էր սահմանագծման և սահմանազատման աշխատանքներին։ Մեր տեսակետը շատ հստակ է։ Սահմանագծման ու սահմանազատման աշխատանքները կարող են լինել արդյունավետ, վստահելի մթնոլորտում, միայն այն ժամանակ, երբ որ Ադրբեջանը իր զորքերը հետ քաշի Հայաստանի ինքնիշխան տարածքներից։ Իմիջիայլոց եվրոպական հանդիպումների, բոլոր հանդիպումների ժամանակ այդ խնդիրը մենք բարձրաձայնել ենք, որ չի կարա գա մտնի քո սուվերեն ինքնիշխան տարածքը ու ուժի սպառնալիքի տակ պարտադրի սահմանագծում ու սահմանազատում, ու դրան զուգահեռ խոսի, որ Ադրբեջանը ձգտում է խաղաղության, ու դրան զուգահեռ Նիկոլն ու Ալիևը գնում են տարբեր մայրաքաղաքներ, ասում են, մենք ձգտում ենք խաղաղության, բայց չեն ասում, մյա զորքերը հետ քաշի Հայաստանի տարածքից։ Նոր այդ հանձնաժողովի աշխատանքները մեկնարկեն։ Տեսեք, ակնհայտ էր, մենք նաև քարտեզներով, փաստաթղթերով ցույց ենք տվել, նկարագրել ենք, իրենք ունեին տարբեր բացատրություններ այդ հարցի հետ կապված, բայց առնվազն այն հիմնավորումները, որ տվել ենք, ինձ թվում է առաջիկա զեկույցների ժամանակ այդ հարցերը տեղ կգտնեն։ Խնդրում եմ։ Օրեն առաջ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ազգային ժողովում մեղադրանքներ էր ուղղեցնում նմանդիների հասցեին, մասնավորապես որ նմանդիները խուսափում են եռանցիա հավաքներից, դեռ նախսում է, որ խոսում եք Արցախի պետությունից, բայց երկիրը կանում եք անորոշության։ Տեսեք, գիտեք ինչ, սովորաբար մենք պաշտպանության նախարարությանը թիրախ չենք դարձրել այս մեր պայքարի ընթացքում, որտեղ ինքը պաշտպանության նախարարությունն է, բայց Սուրեն Պապիկյանը նախ պետք է հասկանա, որ ինքը ԿՊ-ի պաշտպանը չի ու չզբաղվի ԿՊ-ի պաշտպանությամբ, այլ զբաղվի Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանությամբ, ինքը առհասարակ պետք է կողմնորոշվի, շարունակում է զբաղվել ԿՊ-ի տարածքային գրասենյակների ստեղծումով, թե մեր երկրի պաշտպանության։ Եվ առհասարակ լավ կանի ձենը կտրի ու գնա զբաղվի նրանով, ինչով որ պետք է զբաղվի, Հայաստանի սահմանների պաշտպանության, այլ ոչ թե ընդդիմությանը հաթաթտա, հոխորտա կամ մաթաթտա։ Եթե ասում եմ, որ իբրև պաշտպանության նախարարություն զերծ են մնացել որոշ բաներ ասելուց, թող չթվա իրանց անձեռնամխել են, թող ձենը կտրի ու գնա զբաղվի Հայաստանի սահմանների պաշտպանությամբ, բանակի վերակառուցմամբ, որ ամբողջությամբ ձախողելա ինքը ու իր թիմը, վերջը իր նպատակը ԿՊ-ի պաշտպանությունը չի, նորից եմ կրկնում, Հայաստանի Հանրապետության ու Արցախի պաշտպանությունն է, ինքը զբաղված է կարծես թե ԿՊ-ի պաշտպանությամբ, այլ ներքաղաքական ինտրիգներով,
Մենք հասկանում ենք, որ իրան պաշտպանության նախարար նշանակել են նաև իրանց իշխանությունը ամրապնդելու ու բանակնել իրենց քաղաքական թիմին ծառայեցնելու համար։ Բայց թող խելքները հավաքեն գլուխները ու զբաղվեն նրանով, ինչի համար կոչված են ու չփորձեն մատ թափտալ կամ հոխորտալ անդիմության վրա։ Խնդրեմ։ Ես սովորաբար, որ մասնակցում հաղթում ենք, տանում դատում են այդ մարդկանց, հիմա պետք է տեսնենք, քանի նվիրյալ կա, որ պատրաստ է գնա նստի, առաջադրենք, մեկը հաղթում ես, տանում նստացնում են, էլի, այսինքն հիմա Մամիկոն Ասլանյանը գնաց հաղթեց, տարան, նստացրին քիչ-չի, միատ է վերջում, զրկեցին կամ Արուշը, այսինքն կտեսնենք, եթե կան մարդիկ, որ պատրաստ են ընտրվեն, նստեն, առաջադրենք, եթե չլեն, երևի չէ, որտեվ անիմաստ է էլի դառնում, ակնհայտ է, չէ, քանի հոգի եղավ, արեցին, դու Նարեկ ջան, արխային եղի, եթե 10 հոգի նստում է, 8-ը դաշնակցունից է լինում, այդ դաշնակցունը ինչ-ինչ, լավ նստել գիտի, կռվել գիտի, խփել, խփվել, ինքը նորմալ է, այսինքն մենք նստելուց երբեք չենք վախեցե, ու որ նայես էլ նստողների թիվը կտեսնես, այսինքն հիմնականում այդտեղ գերակշիռ մարդը մասը դաշնակցունից է, որտեղ միշտ առջևից են գնում, նստելուց էլ երբեք չենք վախենում։